վիճակի օրհասականությունը զգում ենք արդենս բոլորը, նաև պետական տարբեր պաշտոններում որոշակի պատասխանատվություն ստանձնած մարդիկ։ Բանն այն է, որ այսպես շարունակվել չի կարող։ Մենք հայ ենք կոչվում։ Ոստիկան, դատախազ, քննիչ, նախարար, փոխնախարար, անկախ նրանից, ով ենք, մենք հայ ենք կոչվում։ Մեր ինքնության տերը մենք ենք։ Մեզ բնութագրելու, մեզ որակներ տալու իրավունքը միայն մեզ է պատկանում։ Եվ երբ այդ հարցում որևէ պետական պաշտոնյա համարձակվում է հղում կատարել թշնամի, այո, բացարձակապես իր գործողություններով, իր ծրագրերով, իր անցած մանավանդ անցավոր դրսևորումները արդարացնելով անդերձ, թշնամի պետության, ավելի ճիշտ հարևան պետության թշնամի, հայության թշնամի ղեկավարին է հղում կատարում, և դա համարում հիմքերի հիմք, նույնիսկ փոխելով հիմնական օրենքը, այստեղ բոլոր իրավաբանները պետք է ընդվզեն։ Եվ վայ այն իրավաբանին, որ շարձականքի ինձ, նա այլևս իրավաբան չէ, նա մարդ էլ չէ։ Փետրվարի 18-ին ժամը 3-ին է նախատեսված, բայց կարող ենք վաղն էլ հանդիպել, հենց վաղը հանդիպել ու ոչ ասել նրան, ով մեր ինքնությունը կապում է թշնամիների տեսակետների հետ։ Սա վերջն է, սրանից ենք ոմ ոչինչ չկա, այսօր դեռ կարող ենք փոխել իրավիճակը, եթե ոչ, վաղը մեր վիճակը շատ ավելի դժվարին կլինի։ Ես կողմ ենք ոմ չեմ ընգնում, այլ ընտրանք չունենք, այսօր պետք է ընդվզել։ Բանը հասել է նրան, որ մեր ճակատագրի վերաբերյալ, մեր ինքնության, մեր հիմնական օրենքի, մեր պետականության հիմքերի հիմք, հիմնական օրենքի մեջ փոփոխություններ է կատարվում, բավարարելու մեր հանդեպ ցեղասպանություն իրականացնող տականքների պահանջները։ Եվ հիմքում ընկած է մեկ բան՝ վախը։ Ամբողջ մարդկության պատմության մեջ հիմնական առաջնորդող գաղափար եղել է ճշմարտությունը, արդարությունը, իրավունքը և այս ամենի շուրջ քաղաքակիրթ աշխարհի համախմբվածությունը։ Դուրս պրծուկներ եղել են Հիտլեր, Լենին և այլ սերիկաներ, որոնք փորձել են իրենց կամքը ամեն ինչից վերադասել, բայց քաղաքակրթությունը կա շնորհիվ այն բանի, որ ճշմարտություն, արդարություն, իրավունք։ Իսկ հիմա մենք ունենք իրավիճակ, երբ մեր ճակատագիրը փորձում է տնօրինել վախով, իր ստոր նախապաշարումներով, իր հետին նկատառումներով, իր ծախվածությամբ առաջնորդվող մի տականք։ Եվ վայ այն մարդու, որ իրեն իրավ, այսինքն ճշմարիտ իրավաբան կհամարի, ու չի ասի, այս պահին ես պիտի կանգնեմ մեր անկախության առաջնորդ Պարույր Հայրիկյանի կողքին։ Մենք պիտի փրկենք մեր երկիրը, ուրիշ մարդ չփրկի։ Նախ և առաջ բոլոր իրավապահներդ, բոլոր իրավական ոլորտի աշխատակիցները, իրավ։ Հիշեք, իրավ բառը նշանակում է ճշմարտություն։ Եթե ես մի սխալ բան ասում եմ, եթե իմ ասածների հիմքում ճշմարտությունը չէ, ապա դուք ինձ անտեսելու արժանի համար եք, հակառակ դեպքում դուք ձեր երեխաներին եք ոչինչ ասում։ Ես ուր թողեցիք, ինչքան թողեցիք, ես ուր հասավ։ Նախատեսել ենք փետրվարի 18-ին ժամը 3-ին ազատության հրապարակում, բայց կրկնում եմ, եթե դուք միահամբուր կամք կդրսևորեք և կմիանաք իմ նախաձեռնությանը, ապա մենք հենց վաղը կարող ենք արմատապես բարեփոխել իրավիճակը։ Հիշում եք, շատերն էին ասում, ես ինչ է, այսքան խնդիրներ կա, Հայրիկյանը սահմանադրությունից է խոսում։ Սպասեցիք այնքան, որ տականքները խոսեն սահմանադրության մասին, ու ենթակայացնեն ոչ թե ժողովրդին, ոչ թե առաջնորդվեն բացարձակ ժողովրդավարություն հաստատելու գաղափարով, որտեղ դուք բոլորդ երկրիտերն եք դառնալու, այլ Ալիև ուրուշման սահմանադրություն գրեցին։ Սպասում եմ ձեր արձագանքին։